Vitamini B mi vrea challenge, dima vorrei. Բջիջային հեռախոս ինստումա ունեն բոլորը, օգտվում ենք, հա, տենց ծառայություններից ու ասենք SIM card շատերը երևի ունեն, կամ եթե չունեն, ծանոթ են նման SMS-ը, որ հարգելի բաժանորդ, խնդրում ենք վճարել ձեր նախորդ ամսվա պարտքը, այլապես ծառայությունը կկասեցվի։ Ծանոթ են։ Այո։ Հիմա տեսնենք, թե ինչպես է տարբեր մարդկանց գալիս այդ SMS-ները։ Հարգելի բաժանորդ Սոնա Շահգելձյան, խնդրում ենք ձեզ վճարել նախորդ ամսվա պարտքը, այլապես ծառայությունը կկասեցվի։ Եվ խնդրում ենք մի պատասխանեք այս SMS-ներին։ Հմայիչ բաժանորդ Ավետ Բարսեղյան, այս անձրևի կաթիլների ներքո մենք ծնկաչոք աղաչում ենք ձեզ։ Մուծեք ձեր նախորդ, բայց կարևորը շատ ռոմանտիկ ամսվա պարտքը, այլապես մենք չենք դիմանա այդ ցավին։ Հարգելի բաժանորդ Արտուր Աբราհամ, խնդրում ենք մուծեք ձեր նախորդ ամսվա պարտքը, այլապես մենք կմուծենք։ Ֆորշ ջան, պապլավոկի մոտ թելսելի ապարատ կա։ Հարգելի բաժանորդ Մարատ Հայրապետյան, խնդրում եք մուծել ձեր քաղաքային հեռախոսի պարտքը։ Հարգելի բաժանորդ Արսեն Գրիգորյաններ, ձեր ընդհանուր գումարը կազմում է 200 000 դրամ։ Միշո ջան, աղբերական այդ փողերը բերեք, հասցրեք, թե չէ մեր վզովա մնալու։ Չարենս ձեզ համար։ Get out here.